Այն երգը, որ կոչվում է Զեփյուռի նման, ես նվիրում եմ սիրով տիկին Ռիտա Սարգսյանին։ Եվ միշտ եմ նվիրելու, ուզում եմ ինքը դահլիճում ներկա լինի, ուզում եմ ես արտասահմանում լինեմ որևէ տեղ ուրիշ, այս երգը նվիրվում է իրեն։ Shoot, shoot, I give.
Զգարաբարություն բանաստեղծուհի եմ եւ հիանում եմ հրաշք ձայնով խոսք չեմ ճարում ասի ուզում եմ ձեզ համբերի մատաղնիմ Ծովինար եկեք ծափահարենք Ծովինարին Մի քանի ամիս առաջ համերգա շարերի ընթացքում էլի անկախ ինձնից ինչ որ տենց անընդհատ ասում էի դե ֆլորայի ձայնը, ֆլորաթերապիա, ֆլորաբուժություն, ինչ որ այսպիսի տարբերակներ էի գտնում, որ ամեն երգից հետո կարելի ամեն ասել, մաքրվել, տենց ինքս անկախ ինձնից, ամբախ, զամբախ ասում էի դա։ Բայց Վերջերս ինստումը շատ-շատերը նաև գիտեն, մենք անդրադարձել ենք եթերում դրա մասին, որ շատ-շատերը շատ լուրջ գիտնական, ֆիզիկոս, մաթեմատիկոս, բժիշկ, ակադեմիական կրթություն ունեցող բժիշկ ապացուցել է, որ դուք այսօր ներկա եք ֆլորաթերապիային։ Բացատրեմ ոնց։ Եվ ինչպես։ Երկար տարիներ աշխատելով դելֆինների հետ, բարի բաների հետ աշխատել, մի քիչ չղջիկների հետ իհարկե, նաև ուլտրաձայնային եւ ընդհանրապես ձայնի այդ մասնագետը ստեղծել էր սարք, կոնկրետ սարք, որը տալիս է ինչ որ թվեր, ինչ որ վիճակներ, մի խոսքով, մի օր որպես հայ մարդ, ով շատ սիրում է ֆլորայի արվեստը, այդ սարքի միջոցով անցկացրեց Ֆլորա Մարտիրոսյանի ձայնը, երգը, Դլեամանը, եթե չեմ սխալվում, Դլեամանը միացրեց, ու այդ սարքը ցույց տվեց 98%, այդպիսի բան իսկապես չէր եղել այդ մարդու ողջ գիտակցական ու գիտական կյանքի ընթացքում 98% մակնամաքուր ձայն, այսինքն թերապևտիկ ձայն, կարելի է երիկամներ բուժել, սիրտ, սրտանոթային համակարգ, գլխացավ, յուրաքանչյուր բան ձայնով կարելի է բուժել եւ ֆլորաթերապիան, այն ինչ որ ես ասում եի ամիսներ առաջ, պաստորեն Լևոնը ապացուցեց գիտական բուժում։ Դարիջում լիքը բժիշկներ են, չափազանցություններ միա։ Չափազանցություն չեմ ան, բժիշկներ կան։ Կան, ես վստահ եմ, բայց ձայնը բուժում է, մարդիկ, դա ալտերնատիվ չէ, ես դրա համար ասացի, ակադեմիական բժիշկ է, բժիշկ, ով ունի ակադեմիական կրթություն, գտել է, դե հիմա որ ֆլորան բուժում է, ինչ անենք, բուժում է, ու մարդկանց դեմքերից էլ դա երևում է,